Britanացիները մերժեցին Թերեզա Մեյին, պահպանողական վարչապետը չստացավ այն վստահությունը, որը խնդրել էր նախընտրական շրջանում Brexit-ի բանակցություններում մամուր դիրքերից խոսելու համար։ Արտահերտ ընտրություններ նախաձեռնելով Մեյն ակնկալում էր խորհրդարանում ամրապնդել իր կուսակցության դիրքերը, սակայն այս արդյունքով Բրիտանիայում սկսվում է քաղաքական ճգնաժամ։ Առկախ է մնում գլխավոր հարցը՝ ով է ձևավորելու կառավարությունը, որովե կուսակցություն մեծ ամասնություն չունի դա ինքնուրույն անելու համար։ Այսօր երկրին կայունություն է պետք։ Բրիտանիան հետևում էր, թե ինչպես է վարչապետը գնում Բուքինգեմյան պալատ թագուհու մոտ նոր կառավարություն ձևավորելու թույլ տվության համար։ 20 րոպե տևած հանդիպումից հետո և Դաունինգ Սթրիթ հասնելուն պես Մեյը հայտարարեց, կշարունակի պաշտոնավարել որպես Մեծ Բրիտանիայի վարչապետ։ Պահպանողականները նոր կառավարություն կձևավորեն Հյուսիսային Իռլանդիայից յունիոնիստական կուսակցության հետ և կշարունակեն Եվրամիությունից Բրեքսիթի քաղաքականությունը։ Հյուսիս Իռլանդացիները խորհրդարանում 10 տեղ են ստացել, 261 տեղ ստացած լեյբորիստների առաջնորդ Ջերեմի Քորբինը վարչապետին կոչ արել հրաժարական տալ։ Մարդիկ իրենց կարծիքն ասացին, բավական է ինչքան տնտեսական կոպիտ քաղաքականություն վարեցին, կրճատեցին բյուջեի սոցիալական ծրագրերը, խնայեցին կրթության և առողջապահության վրա։ Brexit-ի հարցում բանակցությունների սկիզբը 10-նորից է, Թերեզա Մեյին ծանր քննարկումներ են սպասում, հաշվի առնելով, որ նրա հիմնական հակառակորդը Ֆրանսիայի նախագահ Մակրոնը բանակցություններին կգա ընտրական հաղթանակից հետո։ Դավիթ Սարգսյան, Լոնդոն, Մեծ Բրիտանիա, ժամը լրատվական։